պատմի է, որ դատախազությունում կա քրեական մայր գործ Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծ պատերազմի, այդտեղ կա արդյոք երիների հետ, դուք մշտական կապում եք գործ ընկերոջ հետ, քննարկում է արդյոք այդ հարցը, մանավանդ որ փաստաբանական խումբը վերջերս հրապարակեց 15 զինծառայողի վշտանգման փաստը։ Շնորհակալություն հարցի համար, այո, մեր ամենօրյա աշխատանքի լարջագույն մասն է համարվում գերիների վերադարձի ուղղությամբ աշխատանքները, այդ առումով մեր իմ ռուս գործընկերը Ռուսաստանի գլխավոր դատախազը ներգրավված է ամբողջությամբ գործընթացի մեջ, եւ մեզ այդ խողովակը օգտագործելով հնարավորություն են ձեռվում եւ ցուցակների ճշգրտումներ իրականացնել, եւ հատկապես նրանց նկատմամբ այդ ձեր կողմից նշված խոշտանգումների, սպանությունների վերաբերյալ տեղեկությունների հիմնավոր փոխանցել, դրանով նաև մեր գործընկերոջ հետ միասին հստակ իրավական պահանջ դնել, որ դրան պետք է հետևեն իրավական գործընթացներ։ Միանշանակ հենց դրանք քրեական գործի շրջանակներում ձեռք բերված ապացույցներով են, այսինքն քրեական գործերով են արձանագրվում այդ բոլոր փաստական հանգամանքները, եւ այդ ապացուցողական բազայի համապատասխան տեղեկատվությունը կիսվում ենք մեր ռուս գործընկերների հետ, եւ նրանց միջնորդությամբ հնարավոր է դառնում նաեւ ապահովել, նաեւ նրանց հետեւողականությունը ձևակերպել, արձանագրել այս հարցում, որպեսզի Ադրբեջանը այդ խնդիրներին վերաբերվի, գիտակցի դրա բարձր պատասխանատվությունը։ Ունենք հետապնդումներ, բազում հետապնդումներ ունենք, հուսով եմ բոլորդ այնքան լուրջ եք մոտենում այս խնդրին, որ պատկերացնում եք դրա մասին հրապարակային այս պահին գոնե խոսելը արդարացված չէ։ Օրինակ Սերյան Օհանյանի վերաբերյալ իրենք Դա չի նշանակում, եթե իրենք խոսում են, ուրեմն նույնքերպ մենք պետք է վարվենք։ Մենք խնդրին վերաբերում ենք իրավական հարթության մեջ, եւ բնականաբար մենք մեր աշխատանքի արդյունավետությունը գնահատելով գալիս ենք հետևության, որ դրա մասին հրապարակային խոսելը չի օգնի, ընդհակառակը կվնասի։ Իսկ ինչի մասին իրենք խոսել են կամ մեզ այլ եղանակով մեզ հայտնի է դարձել, դրա մասին էլ ենք մենք առիթ ունեցել ներկայացնելու մեր մոտեցումները, մենք միշտ հակակայլերը ձեռնարկել ենք, եւ այդ հակակայլերը բոլորը արդյունք են տվել, եւ նրանք որևէ արդյունավետ հետախուզում այսպես կոչված մեր քաղաքացիների նկատմամբ չեն կարողանում իրականացնել։ Դավաճանության եւ լրտեսության մեղադրանքով կան գործող կամ նախկին պաշտոնատար անձին որոնք անցնում։ Նախկին զինծառայող է անցնում, բայց բարձրաստիճան անձ զինծառայող թե ինչ, նո շարքային չէ, բայց զինծառայող։ Մանավանդ ձեր կարող եք հրապարակել այդ գործից, պատերազմի առաջին օրերին նման հայտարարություն եղավ գործի հետ կապված, բայց մինչև հիմա տեղեկություն։ Դավաճանության վերաբերյալ մեկ քրեական գործ արդեն ավարտվել ու ուղարկվել է դատարան, դրա մասին որոշակի հրապարակում արդեն իրականացվել է, դատական նիստին որքանով որ դա դրմբաց կլինի կարող եք հետևել, տեղեկություններ ունենալ։ Այն հատված, այն մասերը դրան վերաբերող այն գործերը, որոնք նախակնության փուլում են, այս պահին ճիշտ չի լինի հրապարակումներ իրականացնել։ Պատերազմի ելքի վրա դա կարող է ասել այդ դրված դուրս եկած ինֆորմացիաները։ Վաղ է, որպեսզի ես ամեն կոնկրետ դեպքը կարողանամ գնահատել պատերազմի վերջնական արդյունքի վրա ազդեցությամբ։ Հրապարակել ենք արդեն շուրջ 1650 քրեական գործեր են քննվում, յուրաքանչյուր քրեական գործի կամ դրանց ամբողջական հիմնական հատվածի քննության արդյունքներով, երբ որ մենք կունենանք իրավական գնահատականներ, մենք արդեն այդ հանձնարարությունը ստանձնել ենք, մենք անդրադառնալու ենք նաև դրանց ազդեցությանը պատերազմի ելքի։ Այսինքն արդիականությունը չկորցրած ինֆորմացիաներ են դուրս տվել, այդ գործերը այդպիսին են, որոնք որ դուք քննում եք, այդ մասով կարող եք ասել։ Դե այդ նույննա, որ ես քրեական գործի հանգամանքների մասով խոսեմ։